Մեծղարի չամծոս սոպել զետը ջոջոշի ստիկի եմ ժորդանի ձեպիս հված ավրիանի ոջախի դա ազարալա, միտիս մասաս ախլիս ազոշի չամծոս դա ավտոմոբիլի մոյի գոլա, շեմ թխոյա գուշին գույան գամիտ մողթա ոջախ մղամե Հատ խելվաճավրիս մունիցիպալիտետ չիմ ծիրեմ մեծ ուլի պրոցես էպիսում, ոտստայոքս ու բանձ է դապիք սիրտա։ Հուշին սաղամը թորմետիս նախելվարձ է, վիճակիտ մետա մամա չեմ է, դիվանձ է, ուրեդի տելևիզորս։ Դա ռաղաց կավիգ է տելևիզոր շաղացա կաչավդա։ Համով է դիտկարետրով ուգ է մանքանացիկո գադասուրլի, գադավարնիլի գոյս, թյթոն չամոսկումուլի կետելի դար, նելանելա ուգ է կանևո� Մոխետ կիլիս ծամոսվլա։ Հասուլի ոջախի որմոցի կվադրատշի սատունդած ավիդը թարույցիսից գասար են մոնդ էվելի, սարդո ծաշուալ է բարգվակուս գասական։ Մամամ թիլցան էրդատ խուարդավի ձինևտիչուն էրձլեպի, ա Հեգիոնշի դամաչորիս մունիցիպալտետ էպշից, մունիցիպալտետ չի մոգեսեն է բատրում, սակմավոտ դիրի զարալի միրախ ենա, ուզդայք ոբեյեքնամդ է ուգվ է չվեն հած դավտուալ էտ անուսխիլիա։ Մեզ միսնում առակմակոպիլ էպս, մագրամ հած պիրվել էտապս է հած ամո ոջախիստույի սակմարիսի իգով է, սախեմցիպոմ գադավեցիտ, բինամի վեցիտ, իղլա բինի